Ճիշտ կլիներ հայրս գար, նայվածքով ինձ նախատեր, թե կուս համբյուր ինձ չտար ու հայացքով ինձ դատեր, ասեր, այ անխիղճ որդի, հայրենիքդ լքել ես, դու իմը չես շան որդի, ճամփատ մեզնից թեքել ես, մենք մորդ հետ ելել, մեր շիրմաթմբին ենք նստել, քանի տարի չես եկել կնոջդ հետ ու դստեր, խունքն ենք ուզում ձեր ձեռքի, ու մոտեցող քայլը ձեր, մեր պատճառած որ մեղքի համար թողիք մեզ անտեր, բալես, կարոտը միթե քո սիրտը չի նվաճում, շիրմաթմբին չգիտես, որ մոլախոտ է աճում, գիտես, աստղերն են ասել, ու քեզանից բամբասել, երբ որտեղ ես քեֆ արել, մենք կարոտով ենք լսել, ու մեր քունը չի տարել, հիմա նստած խմում ես դու կենացը ծնողած, հետո հանգիստ քնում ես հեռվում անտեր մեզ թողած, արի, սրտի ծանրացած քարը գցիր մեր շիրմին, չմնա հուշն համրացած, անհոգի ու անմարմին։